Այսօր մենք 6-րդ տարին այս նույն օրը, այս նույն ժամին հավաքվել ենք Եռաբլուրում, որպեսզի հավաստենք իլուր ամբողջ աշխարհի, որ մենք Գուրգեն Մարկան նկատմամբ կատարված եղեռնագործությունը, ես այդ բառն եմ գործածում, եղեռնագործությունը չենք մոռացել, որտեղ մենք այնինչ կատարվել է Հունգարիայում, անձնական վրեժխնդրություն չենք համարում։ Ինքը ադրբեջանցի ոչրագործը հունգարական դատարանում, ես ծանոթացել եմ նրա վկայություններին, Գուրգեն Մարկան նկատմամբ ոչ մի քեն ող չի ունեցել։ Նա հայտարել և բազմիցս կրկնել է, որ ինքը Գուրգեն Մարկանին այդպես դաժան ձևով սպանել է, որտև հայերը բռնազավթել են իր հայրենիքը Ղարաբաղը և կոտորել են իր հարազատներին իբր տեղ։ Այսօր մենք 6-րդ անգամ հավաքվում ենք, որպեսզի իրուր աշխարհի հավաստենք, որ մենք Ղարաբաղը չենք բռնազավթել, մենք Ղարաբաղը ազատագրել ենք, և Ղարաբաղի ոչ մի թիզ, ոչ մի քար, ոչ մի փշուր չենք տալու հակառակորդին, ինչպիսի նկարտումներ դրանք ունենան։ Մենք այսօր հավաքվել ենք, որպեսզի ադրբեջանցի ռազմամոլներին, որոնք վերջերս սկսել են ամենաանհեթեթ սպառնալիքներով սպառնալ մեզ, մեր հաղթական բանակին, վկայենք, որ մենք Ղարաբաղը պահպանելու ենք, պաշտպանելու ենք և դեռ իրականացնելու ենք այն նպատակները, որը Գուրգեն Մարկանը կիսատ թողեց։ Գուրգեն Մարկանը գնացել էր Հունգարիա, որպեսզի իր սիրած մասնակցության մեջ հմտանա, դառնա հայկական բանակի սպա, հայկական բանակի լավագույն սպաներից մեկը։ Այսօր Գուրգեն Մարկանի ավան դպրոցի սաները, մանկապարտեզի սաները նրա ոգով կրթվում են, նրա ոգով դաստիարակվում են, որպեսզի ապագայում պաշտպանեն մեր հայրենիքը, պաշտպանեն այն հայրենիքը, որը դուք ազատագրեցիք սիրելի սպաներ և զինվորականներ։ Մեր հայոց պա, Գուրգեն Մարկանյան, քո անունը մշվար կմնա, մեր սրտը մեջ, մեր ուշերում, դու ապրում ես Սուր Հավիտյան։ Մենք սաներն ենք Գուրգեն Մարկանյանի ավան, թիվ 197 Ուսուն մանկապարտեզի, խոստանում ենք դպրոցում միշտ ծավ սովորել Գուրգենի արունը, միշտ բարձր պա։ Նա զավակն է մեր հայազգի քաջարի սպան հայոց բանակի, եղել է անվան խզորուխի ձախ, դարձել թիրած շտամուն անարկ։ Ուրեք որ լինենք, ուրեք որ գնանք միասնական մեր հողը մտած ամեն մի թռչնամուն, մեր հայրենիքը սիրով կպաշտպանեմ։ Փառք քեզ Արցուն ու քո ավարտին, ճանաչիր աշխարհ հայ զավակին։
Jesus. Thank you.